Առաջարկում եմ ծանոթանալ օրվա լրահոսի գլխավոր թեմաներին, սա էպի կենտրոնի հիմնական թողարկումն է, բարի երեկո։ Կոշտ ու հասցեական հայտարարություն Վաշինգտոնից։ Պետքարտուղար Բլինքենն անդրադարձել է Արցախում իրավիճակը սրող ադրբեջանական գործողություններին։ Բաքուն գոհ է Երևանի հետ բանակցությունների արդյունքից։ Արտգործնախարար Բայրամովը խոսել է պայմանների մասին։ Արարատ Միրզոյանն Արցախի հարցում ակնկալում է միջազգային արձագանք։ Նյու Դելհիում Հայաստանի արտգործնախարարը ռետորական հարց է հնչեցրել։ Ադրբեջանական ոտնձգությունների ու արցախահայության իրավունքների խախտումների մասին Արցախի օմբուդսմանի զեկույցը ներառվել է ՄԱԿ-ի պաշտոնական փաստաթղթում։ Քոչարիով, հակագազով, արյունոտ շապիկներով ու գորիս կապան անցակետը խորհրդանշող անցակետով։ Աննազանության ակցիաների երրորդ օրն առանձնացել է բախումներով ու ձերբակալություններով։ Պլաստիկը բանակի կարիքների համար, կամավորները պլաստիկ տարաներից ներքնակներ են կարում զինվորի համար։ Օրեկան 8 տոննա թափվում է, օրեկան 2 տոննա, 3 տոննա չի վերամշակվում։ Եվ փոքրիկ հսկայի նոր ռեկորդը, մեր օրյա Սասնածուռը մի մատով մեքենա է քաշում։ Դե ինչ ուշագրավ հայտարարություն է հնչում Վաշինգտոնից, Էնթոնի Բլինքենը Սենատում բյուջետային քննարկումների ժամանակ անդրադարձել է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին։ Պետք քարտուղարը կոչ արել զերծ մնալ իրադրությունը միակողմանի սրող միջոցառումներից։ Հատկանշական է, որ Բլինքենը հասցեական է խոսում որպես միակողմանի իրավիճակը սրող ներկայացնելով Ադրբեջանին։ ՊԴՊ-ը հասցեական մեկ այլ հայտարարությունն էլ արել էր մեկ ամիս առաջ փարոխի դեպքերի առնչությամբ Ադրբեջանի զորքերի շարժը համարելով անպատասխանատու։ Ղարաբաղյան թեման այսօր քննարկվել է նաև Նյու Դելհիում Ռայսինայի երկխոսություն համաժողովի ընթացքում Հայաստանի արտգործնախարարը ռետորական հարց է հնչեցրել Արցախի հարցում ակնկալելով միջազգային արձագանք։ Միացյալ Նահանգների կոնգրեսում կրկին քննարկում են Հարավային Կովկասի իրավիճակն ու տարածաշրջանի պետությունների հանդեպ Վաշինգտոնի դիրքորոշումը։ Սենատում 2023 թվականի ֆինանսական տարվա Պետդեպարտամենտի բյուջեի վերաբերյալ լսումների ժամանակ Արտաքին գործերի կոմիտեի ղեկավար Բոբ Մենենդեսը Էնթոնի Բլինքենից բացատրություն է պահանջել Հայաստանին ու Ադրբեջանին հատկացվող ֆինանսական օգնության տարբերության վերաբերյալ։ Հայամետ սենատորը նշել է, որ Պետդեպարտամենտն ու Պաշտպանության նախարարությունը ազատության աջակցության բանաձևի 907 ենթաբաժնով չեն կատարել Ադրբեջանի կառավարությանն ամերիկյան օգնությունը վերանայելու հաշվետվության պահանջները։ Իհարկե կուսումնասիրենք հաշվետվությունների անբավարարության վերաբերյալ բոլոր մտահոգությունները։ 907-րդ ենթաբաժինը տարեկան որոշում է, և մենք գերատեսչության ներսում վերանայում ենք այն։ Այն դեռևս ընթացքի մեջ է։ Ես միանգամայն լուրջ եմ վերաբերվում ձեր հարցին։ Անդրադառնալով Արցախյան խնդրին, պետքարտուղար Բլինքենը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները դեմ է Լեռնային Ղարաբաղի իրադրությունը սրող ցանկացած միակողմանի գործողությանը, հատկապես Ադրբեջանի կողմից։ Բլինքենն ասել է, որ Վաշինգտոնն այժմ մշակում է վստահության ամրապնդման միջոցներ և հավելել, որ Միացյալ Նահանգները կողմ է Ադրբեջանի և Հայաստանի հակամարտության երկարաժամկետ կարգավորմանը։ Ես ակտիվ գործակցել եմ Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարության հետ։ Մեկ շաբաթ առաջ հեռախոսազրույցներ եմ ունեցել Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի հետ։ Խոսել եմ այդ երկրների արտաքին գործերի նախարարների հետ, փորձելով նպաստել Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ երկարաժամկետ քաղաքական կարգավորման հեռանկարներին։ Արցախյան թեմային է անդրադարձել նաև Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատարը։ Դունյա Միատովիչը ԵԽԽՎ-ի ստում ասել է, որ դեռ նոյեմբերի 9-ից հետո է հույս ունեցել, որ կայցելի Արցախ, սակայն մինչև այսօր սպասում է, թե ինչ կնախաձեռնի ՄԱԿ-ի փախստականների հարցերի գերագույն հանձնակատարի գրասենյակը։ Սա միակ կազմակերպությունն է, որին Երակոմ հայտարարությամբ թույլատրվում է մուտք գործել Լեռնային Ղարաբաղ։ Ես կշարունակեմ աշխատել երկու երկրի կառավարությունների հետ։ Մի քանի հայտարարություններ եմ արել հաշտեցման, արդարության ու արժանապատվության հետ կապված, բայց սրան կարելի է հասնել միայն այն դեպքում, երբ լինի հարգանք ու փոխմբռնում, առաջ շարժվելու կամք։ Ես պատրաստ եմ կողմերի հետ համագործակցել, բայց ցավոք միջազգային կազմակերպությունների համար դեռևս չկա հնարավորություն Լեռնային Ղարաբաղ այցելելու և կատարելու մարդու իրավունքների պաշտպանության աշխատանքը։ Հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման ընթացքը և հայ պաշտոնակցի հետ բանակցությունների արդյունքներն Ադրբեջանի արտգործնախարարը ներկայացրել է Վրաստանի արտգործնախարարին։ Հակամարտության դադարեցումից հետո առաջնահերթ խնդիրներից մեկը տարածաշրջանում կայուն խաղաղության ապահովումն է։ Ես հնարավորություն եմ ունեցել բանակցել իմ հայ գործընկերոջ հետ և կարող եմ ասել, որ արդեն որոշակի արդյունքներ ունենք։ Այժմ պայմաններ են ստեղծվել սահմանների գծման և զատման հանձնաժողովի աշխատանքը սկսելու համար։
Հայաստանի արտգործնախարարը հարավային Կովկասի իրավիճակը ներկայացրել է Հնդկաստանում։ Ռայսինայի երկխոսություն համաժողովի ժամանակ Արարատ Միրզոյանն անդրադարձել է Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի ագրեսիային եւ հակամարտության գոտում տիրող իրավիճակին, որպես բազմակողմ դիվանագիտության առջև ծառացած լուրջ մարտահրավեր։ Here as a foreign affairs minister of Republic of Armenia and an ordinary Armenian, I would recall the audience about the war. Որպես Հայաստանի արտգործնախարար եւ պարզապես հայ, ցանկանում եմ հիշեցնել լսարանին 2 տարի առաջ մեր տարածաշրջանում Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցած պատերազմի մասին։ Խնդրեմ, կարող եք ձեռք բարձրացնել։ Ձեզնից քանիստ են տեղյակ եղել դրա մասին, քանիստ են խոսել դրա մասին, քանիստ են պահանջել ՄԱԿ-ից գործել, կանխարգել Լեռնային Ղարաբաղում հայերի նկատմամբ նոր էթնիկ զտումները։ Արևելյան գործընկերության դեսպան ԵԱՀԿ Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բրիս Ռոկֆոյը, որի պաշտոնի այս անվանումը Ֆրանսիայի արտգործնախարարությունը չեր օգտագործում, հաջորդ շաբաթ պաշտոնական այցով կմեկնի Բաքու։ Այցը կլինի տարածաշրջանային շրջագայության շարունակությունը, որը մեկնարկել էր ապրիլի 11-ին Երևան կատարած այցով։ Փարիզը ողջունում է Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների ուղիղ երկխոսությունը եւ սահմանային հարցերի ու խաղաղության պայմանագրի կնքման երկկողմ հանձնաժողով ստեղծելու որոշումը։ Ֆրանսիան մտադիր է աջակցել այդ գործընթացին։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։ Ադրբեջանի կողմից Արցախի բնակչության իրավունքների խախտումների մասին Արցախի ՄԻՊ-ի զեկույցի առանցքային կետեր տեղ են գտել միավորված ազգերի կազմակերպության պաշտոնական փաստաթղթում։ Զեկույցում նշված է, որ 2020 նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո 1.5 տարվա ընթացքում ադրբեջանական կողմը ոտնձգություններ է իրականացրել Արցախի ժողովրդի կյանքի եւ առողջության ֆիզիկական եւ հոգեբանական անձեռմխելիության նկատմամբ։ Այդ գործողությունները ընդգծված ագրեսիվ են եղել 2022-ի փետրվար-մարտ ամիսներին։ Հայկական արտադրության անօթաչու թռչող սարքերը մարտական փորձարկումներ են անցնում հայկական հարվածային անօթաչուների աշխատանքին Բաղրամյան զորավարժանանում, հետևել է պաշտպանության նախարարը։ Սուրեն Պապիկյան ուսումնական զորամասում զրուցել է ժամկետային զինծառայողների հետ, հետևել պարապմունքների ընթացքին։ Նախարարը նաև հարգանքի տուրք է մատուցել Հայաստանի ազգային հերոս Վահագն Ասատրյանի եւ 44-օրյա պատերազմի մյուս զոհերի հիշատակին։ Մյուս թեմաները անազանդության ու իրազեկման ակցիան նոր դրսևորումներ է ստանում մարզային քայլեր թին մայրաքաղաքի բանուկ խաչմերուկները փակվելուն եւ իրազեկման արշավին զուգահեռ իշխանապահություն պահանջող քաղաքացիներ այսօր կիրառել են կրեատիվ հնարքներ։ Ողոքողների մի մասը հակագազերով փորձել է ախտահանել կառավարության շենքը։ Մյուսները արյունոտ ձեռքերով ներկված շապիկներ են տարել ԱԳՆ-ը, մեկ այլ խումբել Գորիս Կապան ճանապարհը խորհրդանշող անցակետ է տեղադրել Մաշտոցի պողոտայում։ Ակցիաները ուղեկցվել են իրավապահների հետ բախումներով ու ձերբակալություններով։ Անհնազանդության ակցիաներ օր 3-րդ վաղարավոտից երիտասարդները փոքր կենտրոնում իրազեկման ակցիաներ էին անում։ Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտի բուրակում տեղադրեցին Արցախի դրոշը։ 1 րոպե լռություն։ Երագույնը ձեռքներին երիտասարդները երթով անցնում էին կենտրոնական փողոցներով, քաղաքացիներին կոչանելով միանալ պայքարին։ Մաշտոցի բուրակում քոչարի պարեցին։ Ակցիան շարունակվեց Բրյուսովում, պայքար վանկարկելով նստեցին Թումանյան փողոցի ասֆալտին, փակելով ճանապարհը։ Ոստիկանները սկսեցին ցուցարարներին բերման ենթարկել։ Հանրապետության հրապարակում իրավիճակը լարված էր, քաղաքացիները հակագազով եւ ախտահանիչ նյութերով փորձեցին մոտենալ կառավարության շենքին, բայց բախվեցին ոստիկանների պատին, նորից եղան բերմանի ենթարկվողներ։ Մաշտոցի պողոտան եւս կատվածահար էր, երիտասարդները տեղադրել էին արհեստական ոստիկանական անցակետ, հիշեցնելով Գորիս Կապան ճանապարհի ադրբեջանական անցակետը։ Այս փողոցը եւս մի քանի րոպե փակեր։ Խաղաղ բողոքի ակցիա էր, արտաքին գերատեսչության մոտ հնչեցին ամոթանքի խոսքեր, նախարարության աստիճաններին շարվեցին արյան հետքով ներկված սպիտակ շապիկներ։ Միացում! Միացում! Միացում!
Արտաքին գերատեսչությունից Պարոնյան Լեո փողոցների խաչմերուկ, այստեղ նախորեին վրաերթի հետևանքով մահացել է 29-ամյա հղիկինը Սոնա Մնացականյանը։ Նա Արցախում կառուցվող Թևեր տեխնոլոգիական կենտրոնի ծրագրի ղեկավարն էր։ Կնոջը վրաերթի էր ենթարկել ճանապարհային ոստիկանության ուղեկցող սպայական վաշտի հրամանատարը, որը ձերբակալված է։ Մամուլում ուսոց ցանցերում շրջանառվող լուրերով նա ուղեկցել է վարչապետի ավտոշարասյանը։ Քաղաքացիները մահացած կնոջ ու նրա չծնված երեխայի համար ծաղիկներ են խոնարել։ Մի խումբ երիտասարդներ էլ ակցիա են արել մետրոյի երիտասարդական կայարանում, կանգնեցնելով մետրոյի աշխատանքը։ 44-օրյա պատերազմում զոհվածների ծնողները կրկին գլխավոր դատախազության մոտ են, արձագանք են սպասում հակակոռուպցիոն կոմիտեից։ Դատախազությունից այսօր հաղորդել են, որ բավարարել են զոհված զինծառայողների հարազատների միջնորդությունը։ Նրանք պահանջել են զինծառայողներին տուժող ճանաչել, նաև հիմնավոր փաստաթուղթ տրամադրել։ Դատախազի կողմից հիմա ձեզ փոխանցվի միջնորդությունը, դիտակի ունենալով, որ դատավարական հստակ ընթացակարգեր կան, որևէ կաշկանդվածություն չկա, քրեադատավորական օրենսդրությամբ սահմանված կանոնակարգերով իրականացվում է նախաքննություն եւ բավարար փաստական տվյալներ ձեռք բերելու դեպքում համապատասխան քրեադատավորական որոշում կկայացվի։ Կաշկանդվածություն որևէ կաշկանդվածություն կրկնեմ չկա։ Հակակոռուպցիոն կոմիտեում քննվող գործով վարչապետին որպես մեղադրյալ ներգրավելու միջնորդություն ուղարկվել է վարույթն իրականացնող քննիչին։ Հարցին արդյոք հարցաքնվել է Փաշինյանը դատախազությունից պատասխանեցին։ Նախաքննական գաղտնիք է։ 5-օրյա ժամկետում կստանան հստակ պատասխան։ Ծնողները վրդովված էին, չէին ցանկանում այդքան սպասել։ Շարունակում են մնալ դատախազության շենքի դիմաց։ Ողջույն! Ողջույն! Միաժամանակ շարունակվում են Տիգրանաշենից և Իջևանից մեկնարկած քայլերթերը։ Ակցիայի մասնակիցների ուղությունը Երևանն է։ Էսթեր Մեսրոպյան, Էպիկենտրոն։ Մեքսիկայի Սեդատի Լիա Գումարնիստում տեղի ունեցել հայոց ցեղասպանության 107-րդ տարելիցին նվիրված ոգեկոչման արարողություն։ Սենատոր Ալեխանդրա Լեոնը խոսել է Օսմանյան կայսրության ժամանակ հայ բնակչության ջարդերի մասին, կոչանելով Սենատին և Մեքսիկայի կառավարությանը ճանաչել հայոց ցեղասպանությունը։ Պլաստիկը բանակի կարիքների համար, կամավորները պլաստիկ տարաներից ներքնակներ են կարում զինվորի համար։ Օրեկան 8 տոննա թափվում է, օրեկան 2 տոննա, 3 տոննա չի վերամշակվում։ Ճիշտ այնքան, որքան առաքյալների թիվն է։ Հիսուսի արձանի 12 նախագիծ դրվում է հանրային քննարկման։ Եվ փոքրիկ հսկայի նոր ռեկորդը, մեր օրյա Սասնածուռը մի մատով մեքենա է քաշում։ Փրկչի արձանի շուրջ մի քանի ամիս տևած քննարկումներից հետո վաղը հանրությանը ներկայացվելու 12 նախագիծ։ Ճիշտ այնքան, որքան առաքյալների թիվն է։ Վաղվանից սկսած քաղաքացիները հնարավորություն ունեն իրենց ձայնը տալ նախընտրելի նախագծի օգտին։ Քվեարկությունը կտևի մեկ շաբաթ։ 12 նախագծերը, որոնց օգտին քաղաքացիները կարող են ձայն տալ, կներկայացվեն վաղը կենտրոն հեռուստաընկերության եթերում և սոցհարթակներում։ Մարդիկ կարող են տարբերակներին մոտիկից ծանոթանալ նաև այցելելով Գագիկ Ծառուկյան բարեգործական հիմնադրամի գրասենյակ։ Հիսուս Քրիստոսի լավագույն արձանները ընտրված են հանձնախմբի անդամների համար, ընտրությունը բավական բարդ էր։ Նախավերջին փուլը հաղթահարած 28 գործերը ինքնատիպ էին ու յուրահատուկ։ Հեղինակները դրանք կերտել էին մեծ պատասխանատվությամբ։ Հանրային քննարկմանը զուգահեռ հանձնախումբը շարունակելու իր աշխատանքը եւ մայիսի 5-ին եւ կավարտվի ընդհանուր քննարկումներն արդեն։ Երկու կողմերի եւ հանրային քննարկման եւ հանձնախմբի ուրեմն արդյունքների համադրմամբ կորոշվի վերջնական հաղթողը։ Այսպիսով Հիսուս Քրիստոսի 12 արձանները հանրային քննարկման կդրվեն ապրիլի 28-ին։ Նախընտրած տարբերակի օգտին քվեարկելու համար քաղաքացիները մեկ շաբաթ ժամանակ կունենան։ Քվեարկության մասնակցողները, հանրային քվեարկության մասնակիցների մասին խոսքը, ունեն եւս մեկ առավելություն եւ հնարավորություն ավելի շուտ։ Ուրեմն Ծառուկյան հիմնադրամի ցուցասրահում այս քանդակները ինչ-որ կա, իրանք այս օրերին մնալու են այս ցուցասրահում։ Եվ ցանկացողները կարող են գալ, կենթանի մոտիկից տեսնել։ Այնուհետև նոր կայացնել իրենց որոշումը։
Մեգանախագծին մասնակցում են պրոֆեսիոնալներ աշխարհի տարբեր երկրներից, Հայաստանից ու Արցախից մինչև Միացյալ Նահանգներ, Սիրիա ու Ռուսաստան։ Գագիկ Ծառուկյանի գաղափարը համախմբել է 300-ից ավելի քանդակագործների, ճարտարապետների ու նկարիչների։ Այս իրադարձությունը ես կարծում եմ, որ մի նոր զարթոնք էր մեր ազգի համար և շատ կարևոր էր դիտարկել, ինչպես են հարյուրավոր քանդակագործներ, նկարիչներ մեկնաբանում այս կերպարը, և մենք բոլորին շնորհակալ ենք իրենց մասնակցության համար։ Կարծում եմ, որ այս հուշարձանի կանգնեցումը կդառնա այն մեկնարկը, որը ցույց կտա մեզ, որ մենք իսկապես բռնել ենք մարդկության ամենաճիշտ ճանապարհը և գնում ենք դեպի քրիստոնեական ամենավճիտ գաղափարներին։ Եվ այսպես ապրիլի 28-ից մայիսի 5-ը մարդիկ 10:08 կարճ համարին հաղորդագրություն կարող են ուղարկել իրենց նախընտրած քանդակի օգտին, նշելով համարը։ Հայաստանի բարձրադիր գոտուց վերհառնող արձանը, ինչպես եւ խոստացել էր Գագիկ Ծառուկյանը, կընտրվի հանրային կարծիքի ձևավորմամբ։ Հաշվի կառնվեն նաեւ հանձնախմբի ձայները։ Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Պլաստիկը բանակի կարիքների համար։ Կամավորները տարաներից ներքնակներ են կարում զինվորի համար։ 2 տոննա պլաստիկի հումքից հնարավոր է ստանալ մոտ 500 ներքնակ։ Գաղափարը ծագել է պատերազմի օրերին։ Բարի գործ այսօր առաջ տանելու համար նախաձեռնության հեղինակներ ակնկալում են հանրային աջակցություն։ Զինվորին, ով հավատարիմա իր հայրենիքին, մեր երեխեքն են, մերոնք են, չէ, ոնց են ասում, սոնել ամի մայր, բայց դուք մեր երեխաներն են։ Որ զինվորի թիկունքն ամուր լինի, բանակը ուժեղ տիկին Ռուզաննան ջանք ու երանդ չի խնայի։ Վերջին պատերազմում որդին կամավոր էր, ինքն այստեղ վրաններ էր կարում, դրանք տղային կհասնեին, թե ոչ, չէր էլ մտածում, բոլորն իրենն են, տարբերություն չկա։ Մեր ապագան է, առանց նրա մենք կգոյատևենք ապագայի։ Հիմա էլի զինվորներին օգնելու գաղափարի շուրջ են համախմբվել։ Պլաստիկե տարաները կամավորների միջոցով տարբեր վայրերից հավաքում են, սորտավորում, մշակում։ Դրանք բանակի համար ներքնակներ, վերմակներ քնապարկել են դառնալու։ Մի քանի քայլային կողմ արտադրամասում սարքավորումները կազմ պատրաստ են։ Հենց պլաստիկե տարաների բավարար քանակ հավաքվի, աշխատանքը կսկսվի։ Սա Սինցեպոն արտադրող խոսքագիծն է, որը որ պետք է վերամշակված պլաստիկը վերացի Սինձեպոնի, աղացած հումքը լցվում է այս հումքերի մեջ, հալվում է և հալված ջրիկ վիճակում հումքը այստեղից բարձր ճնշման օդի հետ մեկտեղ ցպտում է դուրս։ Եթե օրական 2 տոննա պլաստիկի հումք ունենան, ամենօր մոտ 500 ներքնակ կհասցնեն բանակին։ Մի մեծ խոսքագիծն է, օրական 1000-1200 կիլոգրամ պլաստիկա վերամշակելու և դարձնելու ներքնակներ։ Մոտ 1 տոննա պլաստիկ են հավաքել վերջին ամսվա ընթացքում։ Մարզերում էլ, մայրաքաղաքում էլ հումք շատ կա, բայց տեղափոխման խնդիր ունեն։ Օրեկան 8 տոննա թափվում է, օրեկան 2 տոննա, 3 տոննա չի վերամշակվում։ Եվ բնությունն են մաքրում, և բանակին օգնում։ Էրիկն ու թիմը զինվորներին աջակցելու գործին լծվել են դեռ պատերազմի օրերից։ Բանակը դա երկրի կենսական ուժն է։ Եթե չունենք բանակ, չունենք պետություն։ Պետությունից ակնկալիք չունեն, նույն գաղափարի շուրջ համախմբված կամավորներն են հույսը։ Եվ հանրային հոգսերը փորձում ենք լուծել հանրության միջոցով, մարդկանց միջոցով, մարդկանց համար։ Պատերազմից հետո վրանների արտադրությունը շարունակում են, պատրաստիներից մնացած թափոններն էլ դերսա կարևիկն է մշակում։ Թափոններից, այո, այսպիսի օգտակար բաներ ենք սարքում, որ կարող է պետք է զինվորներին։ Պլաստիկից արհեստական բամբակ ստանալու փոքր հոսքագիծը մայիսի սկզբից կգործարկեն։ Օրական մոտ 100 կիլոգրամ կմշակեն, հետո եթե հարությունն աջակցի, ավելի մեծ ծավալների հետ կաշխատեն։ Էրմինե Ղարիբյան, Սիմիկ Մայելյան, Էպիկենտրոն։ Տնտեսվարողների մաքսային հայտարարագրերի ներկայացման գործընթացը պարզեցվում է մայիսի 1-ից պահանջվող փաստաթղթերի քանակը կնվազեցվի։ Ֆիքսված գին հասկացությունը կվերանա և յուրաքանչյուր ապրանքի արժեք կորոշվի ուսումնասիրության արդյունքում։ Պետեկամուտների կոմիտեն հայտնում է, որ տնտեսվարողները ապրանքների հայտարարագիրը կարող են ներկայացնել էլեկտրոնային եղանակով, ֆիզիկապես մաքսատուն այցելելու անհրաժեշտությունը կհանվի բացառությամբ հատուկ դեպքերի։
Այժմ զարմանահրաշ մի փոքրիկի մասին. 7-ամյա Դավիթ Պետրոսյանը լոգոների փոխանել ընտրել է կշռաքարերը, իսկ մեքենաներով խաղալուց ավելի սիրում է քաշել կամ հրել իրական մեքենաները, սահմանելով ռեկորդներ։ Մասնագետները տաղանդավոր տղայի հետ մեծ հույսեր են կապում, վստահ են, որ Դավիթը Հայաստանի ապագա օլիմպիականներից է լինելու։ 1 տոննա եւ 700 կիլոգրամ կշռող այս մեքենան քաշում է ընդամենը 7-ամյա Դավիթը, ընդ որում 1 մատով։ Այսպիսի ռեկորդներ նա հաճախ է կատարում։ Մեքենան անսպասելի թեթև քաշելուց հետո Դավիթը ընթացքից կանգնեցնում է այն ու հեթերում։ Գինեսի ռեկորդներում ու դուցասնագրքում այսպիսի հնարքներ հաճախ են հանդիպում, բայց ոչ այս տարիքի երեխաների կատարմամբ։ Դավիթը ռեկորդներ սկսել է սահմանել 4 տարեկանից։ Փոքրիկի համար անհաղթահարելի դժվարություններ չկան, ամեն հարցում ելքը գտնում է։ Դավիթ ջան, շատ ուժեղ քաշեցիր մեքենան, շատ տպավորված եմ։ Հեշտ էր։ Չէ։ Հեշտ չէր։ Հետագայում ի՞նչ նպատակներ ունես։ Ինչ ռեկորդ է սահմանելու։ Մեկ մատով այս նույն ռեկորդն եմ անելու, երկու հատ նույն մեքենան քաշելու եմ, բայց չեմ ասում ում եմ նվիրելու։ Շատ ապրես։ Իսկ առհասարակ ի՞նչ նպատակներ ունես, ի՞նչ ես ուզում դառնալ։ Օլիմպիական չեմպիոն։ Մասնագետները նշում են, որ Դավիթի չեմպիոնական երազանքներն անկասկած կիրականանան։ Զբաղվում է տարբեր մարզաձևերով, սակայն նախապատվությունը տալիս է հմշամարտին ու հարվածային մարզաձևերին։ 7-ամյա տղայի համար Դավիթի բասկի ուժն իսկապես տպավորիչ է, ցավ են զգում նույնիսկ մեծերը։ Հայրը կես կատակ կես լուրջ ասում է, որ առօրյայում ուժը երբեմն խանգարում է։ Առօրյա կյանքում ամեն ինչ մի քիչ ուժեղ է անում, խոսքի մեքենայի դուրը ուժեղ է փակում, կամ ինչ-որ տանը մի բան ջարդում է, դիսկոմֆորտ է մի քիչ իր համար, բայց հիմա արդեն սովորել է, տիրապետում է ուժին։ Մեր օրերի սասնածուրը նաև բարի է, հայրը վստահեցնում է, կռվելիս երբեք չի տեսել։ Ծնողներն ուզում էին, որ Դավիթը ֆուտբոլիստ դառնա, բայց միլիոնների խաղը նրանը չէր։ Ճիշտն ասած, ես ֆուտբոլ էի ուզում, որ ինքը պարապեր, բայց չսիրեց ֆուտբոլ, ուժային տես վարժությունները շատ իրան դուր եկան ու 4 տարեկանից ինքը մենակով արդեն զալում պարապել է պրոֆիների հետ։ Հիմնականում բարբե է սիրում ու նպատակ է դրել ինքը, որ դառնալու է օլիմպիական չեմպիոն ու ասեմ, որ չեմ էլ կասկածում անգամ մի տոկոս, որովհետև այսքան ժամանակ ինքը ինչ ասել է, դաժե երակի ավել արել է։ Մեքենան օրինակ ասել է մի ձևքով կքաշեմ, եկել ենք այդ տվյալ վայրը, որ պիտի արդեն քաշի, ինքը մի մատով է քաշել մեքենան։ Մուլտի վելնեսուն Դավիթին մարզող մարզիչներն ասում են, որ իրենք հաճույքով են աշխատում փոքրիկ հսկայի հետ։ Նրա երանն ու առաջ գնալու մեծ ցանկությունը մոտիվացնում է նաև իրենց։ Իդեպ Դավիթը հենում ծալում վարժությունը մեկ ձեռքով կատարում է ավելի քան 30 անգամ, իսկ երկու ձեռքով քանակն անցնում է 60-ը։ Իրականում նման մարզիկներ Հայաստանում շատ քիչ կան, ասեմ, որ չկան ու նրա ուժը, նրա բասկի ուժը դեռ աշխարհն է տեսնելու ու աշխարհին զարմացնելու ենք մենք միասին Դավիթի հետ։ Հաջորդ ռեկորդը հաղթահարելու համար Դավիթը դեռ պետք է մարզվի։ Երկու մեքենան միասին 3 տոննայից ավելի է կշռում, արդյունքը կարող է գրանցվել Գինեսի ռեկորդներում։ Արամ Մանուկյան, Երևան Ղամբարյան, Էպիկենտրոն։ Կարեն, Արամ, եթե չեմ սխալվում, անձամբ ես փորձել փոքրիկ հսկայի բասկի ուժը ու ցավոտ էր։ Այո, Կարեն, բավականին ցավոտ էր, նա շատ մեծ բասկի ուժ ունի։ Շարունակենք թողարկումը եւ վաղվա ջանջատումների մասին։ Վեոլիա ջուր ընկերությունը տեղեկացնում է հաճախորդներին եւ սպառողներին, որ վթարի վերացման աշխատանքներով պայմանավորված ապրիլի 28-ին ժամը 10-ից մինչև 20-ը կդադարեցվի Երևանի Էրեբունի վարչական շրջանի Վարդաշեն 1-ից 12 փողոցների եւ Մուշական թաղամասի ջրամատակարարումը։ Ընկերությունը հայցում է սպառողների ներողամտությունը պատճառված անհանգստության եւ շնորհակալություն հայտնում ըմբռնման համար։ Լուրերի ամփոփիչ թողարկումը երեկոյան 9:00-ին կհանդիպենք։